Ապրիլի 9-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում տեղի է ունեցել ոստիկանության ծառայողների ատեստավորման համակարգչային թեստավորման փուլը, որի ընթացքին հետևել է ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովհաննիսյանը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետը զրուցել է ատեստացիա անցնող ոստիկանների հետ և հաջողություն մաղթել նրանց։ Այս փուլում ըստ ծառայության ոլորտի թեստերի միջոցով ստուգվում են ծառայողների մասնագիտական գիտելիքները։ Արամ Հովհաննիսյանը հետևել է նաև քրեական ոստիկանությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ուսուցման համար ընդունելության հարցազրույցի հանձնաժողովների աշխատանքին։ Հիշեցնենք, որ ապրիլի 3-ին կրթահամալիրում մեկնարկել է ներքին գործերի նախարարության ոստիկանության հենասյունային ուղություններից մեկի քրեական ոստիկանության նոր մոդելով ձևավորման ուղղությամբ հարցազրույցի փուլը։